Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օշ։ Այսօրվան մեր լրահոսը։ Քահթայի ամրոցը դասնյոտ դարի անց իթերները բացավ այցելուներու արջև։ Մենք կանգնած ենք Քոյապանական քնույքի սպառնալիքներու արջև։ Շատ կարևոր է հերո մնալ ամփոխավարներեն, սաթրիճներեն։ Դավիթ Պապայան։ Ինչ հանգրվանի հասած է Գորիս Ստեփանագերտ այլ ընդրանքային ճանապարհի գառոցում։ 2020 թվականն իվեր 303 անց Հայաստանեն Դագավին անհետ կորսված կհամարվի։ Կարմիր խաչ։ Իրանի գարեվորը զսկուշացում։ Ջանչնագ Արևմտյան Հայաստանը։ Սարվանտիքար Փերթախաղակ։ Քեղարտ խումբը Զալսբուրգի 파라도նին ներկայացած է Գոմիդասի հայ ժամանակագից երկհաններու հոգևոր ըստեղձակորձությունները։ Արևմտյան Հայաստանի Սամոսատ նահանգի Գոմակենե քաղաքագերտության ժամանակաշրջանին Փարսադիր փլուրի վրա գարուցված Քահթա Ամրոցը 17 տարի անց կրկին փածվաձ է իր այցելուներուն առաջ։ Արդեն ավարտին հասած են Ամրոցի 3 հանքերանով իրականացված վերականգնման աշխատանքները։ Ամրոցի դարածքին հնակույն ժամանակները բահբանված են շուգայի, ճաշտամունքի վայրի, զնդանի եւ չրանսկերու ավերակները։ Ամրոցը, որ 3 կարևոր քաղաքագերտություններու հետ կեր գըրէ, դեղը զբաղեցնե Նեմրուտ Լերան սփոսաշրջային երթուղին վրա։ Այն փագեր 2005 թվականեն անվտանգության նկատառումներով։ Facebook-յան իր էջին Արցախի Արդաքին Գորձոս նախարար Դավիթ Պապայան գրած է։ Այժմ մենք կանգնած ենք Քոյա բանական փնույթի սպառնալիքներու արջև։ Իսկ անոր համար անհրաժեշտ է սառնասրդություն, արհեստավարժություն, հայրենասիրություն, աշխատանքի ճիշտ կազմակերպում, համբերություն եւ անսպար աշխատունակություն։ Շատ կարևոր է հնարավորինս հերո մնալ ամփոխավարներե, սատրիչներե։ Այս բոլորը ներկա պայմաններուն գահանտի սանա ժողովրդի եւ pedutyan phrgutian yerashkikə։ Սիրելի հայրենագիցներ, երբեք մի գործ սընցնենք հավատքն ու ինքնադիրաբեդումը։ Երբեք մի վստահիկ ամփոխավարներուն Ահա تجվարությունները հաղթահարելու արանցքային փաղաթրիչները, որոնց շնորհիվ հնարավոր դառնա բերգիրը նույնիսկ պատմության ամենաթժվար ժամանակաշրջաներուն։ Հարաճիգա 2-3 տարիները շատ կարևոր շրջան পিডիըլան։ Իսկ եթե ճիշտ մտածենք, հասկանանք, որ մեր ուժը խելքի, ազնվության եւ բարգեշտության մեջ է, ուրեմն նվազագույն ծրակիրը, Արցախի ֆրկությունը পিডի կարողանանք իրականացնել։ Արամեդյան Հայաստանը իր զորակցությունը կհայտնի Արցախ աբրող մեր հայրենագիցերուն եւ կհորդորէ ուժեղ մնալ ու դեր կանգնի իրենց իրավունքներուն։ Այն ամենը, ինչ այժմ կը գ다가րվի Արցախի մեջ, մարդու իրավունքներու գոբիտ ոտնահարում է Ադրբեջանի գողմե միջազգային հանրության աչքին առաջ։ Ժանապարի նորագարույց հատվածը սկիզբ կառնէ Ստեփանագերտ Փերծոր մայրուղիի 36-րդ կիլոմետրեն, Փերծորի շրջանի Մեծ Շենդանոց խաչմերուկեն։ 2021 թվականի հուլիսին այս հատվածի շինարարությունը սկսած է ադրբեջանական գողմը 1 տարի անց հայտարարած award-ի մասին։ Ավելի քան 11 մետր լայնությամբ եւ 21 կիլոմետր երկարությամբ նորագարուց ճանապարհը կս գսկսի մեծ շենով, գհասնի թեբի հին շեն, այնուհետև գերգարի ոչ աղավնո քեդին վրա գարուցված կամուրջը։ Գամուրջի շինարարական աշխատանքները ավարտած են Gabellov Kedi 2 Aphera։ Հայկական գողմը շինարարությունն է սկսած է օրեր առաջ։ Նոր երթուղին՝ পিডի հասնի մինչև Սյունիքի մարզի Գորնի ցորքյուղ, այնտեղեն դեղքյուղ, այնուհետև դեղ այն դեղ পিডի միանա Գորի ստանող մայրուղին։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյան նոր երթուղいを մեկնաց եւ ցանոթացած է նոր ճանապարհի շինարարական աշխատանքներուն։ 1000-ական 2022 թվականին Գլորանա Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի դարադաշրջանին մեջ ներկայության 30-ամյակը 1992 թվականին իվեր Գարմիր Խաչը մարդասիրական կորձունեություն գցավալե դարադաշրջանին մեջ Ղարաբաղյան հագամարդության արընճությամբ Երևանի եւ Բաքվի մեջ իր բアドվիրագություններով եւ Արցախի մեջ իր араքելության միջոցով Գարմիր Խաչը գաճակցի հագամարդութենեն դուժած անցերուն Գործարարステー միջազգային մարդասիրական իրավունքի վերապեрийալ, իրազեկման մագարտագը եւ araç կդանի անոր գիրարումը կորձելով որբես չեզոք միջնորդ հագամարդության գողմերուն միчев։ Երևանի մեջ իր բադվիրագության եւ Իջևանի ու Գորիսի մեջ յենթաբադվիրագություն ներուն միջոցով շարունակական աճակցություն գծուցաբերեն Ղարապաղյան հագամարդության 2020 թվականի աշնան սրացման հետեվանքով դուժած անցերուն գեշարունագեն իրակորձել սահմանամեր ց համայնքերուն թիմագայության ամրապնդման ծրակիրները ինչպես նաև սերդորեն համակորձացილ հայկական ղարմիր խաչի ընկերության հետ հագամարդության սրացում են դուժած քաղաքացիական բնակչության աճակցության իրենց ծրակիրներու զիրին մեջ Փաշինյանի հետ հերախոսազրույցի ժամանակ Իրանի նախագահ Ռայսի հիշել տվաձ է, որ Թեհրանի մեջ Իրանի հոգևոր առաջնորդ Խամենեի զսկուշացած է Պուտինն ու Էրդողանը Հայաստանի հետ սահմանի փոփոխության անթույլատրելիության մասին։ Բահմը Իրան դեղեկություններ ունեցած է ռազմական ճանապարհով Հայաստանը հարավին գցելու վերապեռիալ ու զորքեր գետրոնացուցած է սահմանին։ Իրանի դիրքորոշումը Հայաստանի հարցին մեջ կարևոր է մեկ այլ դեսագեդե, Հայաստանի աշխարհակաղակական դերին, նշանակության եւ իրաւունքներուն դեսագեդե։ Եթե մեզ մե ոչինչ գախված է, մենք ոչ մեկուն պետք ենք, ինչ կորցունինք այս տարածաշրջանին մեջ եւ ինչու թեր կա հայկական pedagagutyuna, որուն վրա հարցագաձ են ֆրգիշն ու թահիջը։ Ինչու՞ ռուս ցեղական հարյուրամյա անթุล չանկերը յետ գալ, անոնց ճակատագիրը թեր գահված է Երևանի մեկ ու միակ ըստորակրութենեն։ Իրանի հեդեվողական ու փած հայդարարությունները գսկուշացնեն նախ եւ առաջ Հայաստանը։ Հայաստանի իրանց թերին ու նշանակության եւ հայերու բատկերացումներու ողբերկական խզվածությունը արավել քան ողբերկական հեդեվանքներ պիտի ունենա։ Արևմտյան Հայաստանի Սարվանթիկար Փերթակղակը դեղագայված է Մարաշ քաղաքեն 30 կիլոմետր հարավ Ամանոսի Լեռնաշխտայի Հյուսիսային Փեշին, Գիլիկյան Ասորիկի հետ գաբող ճանապարին։ Փերթը գարուցված է 500 մետր բարձրության քարաժայերի վրա, ունի անարիկ եւ դժվարամատույց թիրք։ Բադմագան աղբյուրներու մեջ առաջին անգամ գհիշադակվի 1069 թվականին, որբես ֆիզանդական ամրոց։ 1997-1998 թվականներուն Բերտին Տիրադզեն Խաչագիր ասպետները։ 1135 թվականին Բերտը քրաված է Գիլիկիո հայկական իշխանության իշխանաբեդ Լևոն Արաչին, եւ դարձուցած սահմանային կարևոր ռազմակայան։ Քեղարթ երկեցիկ խումբը օրերս վերաթարցած է Զալսբուրգի հեղինակավոր 파라도նեն։ Քեղարտ ելույթ ունեցած է հոգևոր նախերքան խորակիրը գրող համերկաշարին՝ ներկայացուցած կոմիդասի ըստեղծակորձությունները, Միչնաթարյան մեներքներ, հայ ժամանակագից երկհաններու հոգևոր ըստեղծակորձություններ։ Խումբի քեղարվեստական ղեկավար, արվեստագիտության դոկտոր, պրոֆեսոր Մհեր Նավոյան, արմենպրեսի այդ զրույցի ժամանակ նշաձ է, որ իրենք արդեն երկրորդ անգամն է, որ գմասնակցին այս պարադոնին։ Այս կհամարվի տասական երաժշտության արվեստի ամենեն հեղինակավոր պարադոններեն մեկը։ Եթե չեմ սխալիր, մենք առաջին հայկական խումբն ենք, որը մասնակցի այս պարադոնին։ Պարադոնի երկրորդ հատվածին հնչեց Տիգրան Մանսուրյանի Ռեքվիեմը, երրորդը նվիրված էր Գոմիդասին, Նշաձե Նավոյան։ Համերգը եզրափակվա ձե երիտասարդ երկհան Վահրամ Սարգսյանի, Լույս Սվարտ ստեացակորձությամբ։ Այժմ միասին ունգընտրենք թող քես զածկեմ օրորոցային երկը Որამართնեց լուսինը Ղիշերե գիշեր էի մի Այս կաներ մեր այսօրվան լրահոսը ինչ նոր հանդիպում մնացեք բարի